Ես չեմ հավատում, որ դրանք Հայաստանից թռել են։ Ճշտած ինֆորմացիա է, Բեկ ջան։ Ես էլ եմ ճշտել։ Նրանցիկ քեզ ասել են այն, ինչը որ իրանց ասվել է, որ քեզ ասեն։ Օրինակով։ Օրինակ Թորգոմը։ Չեմ կարծում, որ Թորգոմը խառնվեր այդ թեմաների մեջ։ Մանավանդ, որ հիմա հավաքի որոշում կա։ Այդ վիձուն չէր կանգնացնի։ Կարոջի չեք թողնում մաջ, տղեկին ասա աչքերը չորս արած ման գա։ Հետո Արամի գերեզմանի մոտ մեկին դրեք սատկի։ Կարող են գիրները որոշեն իրան տեսակցության գնալ։ Լավ։ Այն գոռը մոր մոտ չերևաց է հիվանդանոց։ Չէ, տղերքը 24 ժամ հիվանդանոցում են։ Զանգի գնելին։ Ասա, որ իրան ու Սարմիկին իրիկուն ուզում եմ տենամ։ Պետք է իմանամ ինչ թեմա է։ Թեմա չկա։ Ռաֆը որոշել է դրանց ռասխոդ տա։ Այդ նրա ժամ պայմանավորվեց զանգ ինձ։